Ադրբեջանում գործող դեսպանները, ռազմական կցորդները եւ միջազգային կազմակերպությունների ղեկավարները մեկնում են ազատագրված Ջաբրայիլի եւ Զանգիլանի շրջաններ։ Այս մասին Թվիտերի իրեջում գրել է Ադրբեջանի նախագահի օգնական, նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հրահանգների համաձայն, մենք Ադրբեջանում գործող դեսպանների, ռազմական կցորդների եւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների ղեկավարների հետ միասին ճանապարհ ընկանք, որպեսզի այցելենք ազատագրված Ջաբրայիլի և Զանգիլանի շրջաններ, գրել է Հիքմետ Հաջիևը։